Առաջիկայում Համբուրգում ակնկալվում է ձեր և Համեդյարովին հանդիպումը։ Չեմ բացառում, բայց դեռ հլը նշված չէ, այդպիսի բան չի պայմանավորված դեռ։ Այսինքն դա դեռ հաստատ չի գիճը։ Եվ ես մի հարց կխնդրեի ձեզ այս 3 կնքված հայ-ռուսական։ Չեմ բացառում, ինչպես ասացի, բայց դեռ հաստատված չէ։ Եվ այս 3 կնքված հայ-ռուսական համատեղ միասնական օգտագործումի ստացման հետ։ Բայց դրա վերաբերյալ պաշտպանության նախարարությունը համապատասխան հայտարարություն արել է այդ ոլորտն է և համապատասխան հարցազրույց է դրել, նենց որ խոսում են երկրի իշխանության վտանգված լինելու մասին։ Կարծեմ այդ պատասխանի մեջ շատ մանրամասն ձևով անդրադարձել է պաշտպանության նախարարը։ Լավ, շնորհակալություն։